Bariluș, polorin, visovenk polorat, lavek, arochcek, urach tramadrutyununek, Iesu David artnatselek mez mot aravut shute, ira kashan kerela, popushtagan, mi hater kampotakhne. Hater sens khndori kampot, ima khagunek. Hei, tăsăți miat miat nem, zez pare vem, he to ansneng araj. Mez mod hi anali e gana ke miat tese hi e gana ke. Aistech tarika slav iran perse vorume. Aistech me kereci kona cela. No, tereva. Tereva, ha. Ui e gana ke shat lavna. Ale. Na khorok, ais ankam voroshelem videoi skzbum asel. Միշտ ասում եմ վերջում, միգուցե մարդիկան մինչև վերջ չեն դիտում եւ չեն լսում, թե ինչ եմ ասում վերջում, դրա համար այս անգամ որոշել եմ ասեմ հենց սկզբից։ Սիրելիներս, երբ որ մեր տեսանյութերը դիտում եք, շատ ուրախ կլինեմ, որ չմոռանալ լայքել։ Խոսքս վերաբերվում է այն մարդկանց, ովքեր որ դիտում են ամեն անգամ եւ չեն լայքում, կամ մոռանում են լայքել, կամ էլ երևի չեն հավանում մեր տեսանյութերը, դրա համար էլ չեք լայքում, բայց ինձ թվում է, որ չհավանեք, չեք դիտի։ Մի խոսքով, սիրելիներս, մեկ անգամ եւս ձեզ հիշեցնում եմ, որ չմոռանաք, հենց բացում եք, որ դիտեք, ձեզ համար ինձ թվում է դժվար չի լինի սեղմել լայքի կոճակը։ Դա շատ կարևոր է մեզ համար, որպեսզի կարողանանք հետագայում նորից շարունակել մեր գործունեությունը YouTube-ում, որովհետև որ լայքի քանակը շատ քիչ է լինում, ամենայն դեպս իմ տեսանյութերի տակը ես նկատել եմ, որ շատ քիչ են լայքերը համեմատաբար նայողների թվին։ Դրա համար եմ ամեն անգամ ասում, որ լայքեք, կամ չեք հավանում, դիզլայք դրեք։ Ինչու եմ ասում ամեն անգամ, որ չմոռանաք լայքել, որովհետև YouTube-ը տեսնում է, որ լայքերի թիվը քիչ է, մտածում է, այս տեսանյութը այդքան էլ հետաքրքիր չէ, դրա համար էլ չի տարածում իմ տեսանյութերը, իսկ ինձ ինչ է հարկավոր, որ YouTube-ը տարածի, դուք նույնպես տարածեք ձեր ծանոթներին, կամ չգիտեմ, եթե դժվար չէ միայն լայքեք, էլ դիտում եք լայքեք, ինձ համար դա շատ մեծ օգուտ կբերի։ Մի խոսքով, սիրելիներս, շատ կարևոր է ձեր լայքերը, ձեր կոմենտարիաները, ձեր դիտումը, որ դիտեք, ինչև վերջ որ դիտեք, լավ կլինի, ոչ թե մի երկու րոպե դիտեք, անջատեք, հետո մի խոսքով YouTube-ը ամեն ինչ տեսնում է, թեկուզ որ մի քիչ նայում եք ու անջատում եք, YouTube-ը մտածում է, որ իմ վիդեոները հետաքրքիր չեն եւ իմ ալիքը մնում է այսինքն ամենավերջում։ Մի խոսքով, շատ ուրախ կլինեմ, որ լայքեք, ինչու ոչ, նաեւ ինձ համար, որ տեսնում եմ լայքերի թիվը շատ է, դա ինձ ավելի է ոգևորում, որպեսզի ես էլի վիդեոներ տեղադրեմ, ավելի հաճախ տեղադրեմ։ Խոսքով ինձ թվում է, հասկացաք, ինչ էի ուզում ասել, եւ նախորոք շատ շնորհակալ եմ ձեր լայքերի համար, եւ շնորհակալ եմ այն հետևորդուիներիս, որ միշտ լայքում են, չեն մոռանում, հենց վիդեոն միացնում են, առաջինը լայքը դնում են ու հետո շարունակում են դիտել։ Բոլորից շատ-շատ սիրում եմ եւ ուրախ եմ, որ ունեն իմ կողքին, եւ ուզում եմ շնորհակալությունս հայտնել նաեւ իմ սիրելի հետևորդուհիներին նախորդ վլոգում, կաթո սարքենք, հա, նախորդ վլոգում խնդրել էի, որպեսզի կիսվեք ձեր իմացածով ինձ հետ, թե ինչպես ծայնս բուժեմ, եւ շատերը դեիք արձագանքել, շատ հետաքրքիր մեթոդներ կար, մի երկուսը ուզում եմ ասել, միգուցե ինչ որ մեկի դել օգուտ տա, նույն խնդիր ունեք եւ չգիտեք ինչպես բուժել։ Նայրան, ողջուն Նայրա ջան, գրել էր, որ թեյը լիմոնով, կոճապղպեղով անթատ պետքա խմեմ, քիչ խոսեմ, չփղավեմ, ալկոհոլ եւ կոֆե չօգտագործեմ։
թեյը լիմոնով կոճապղ պեղով նաիրաջան շատ եմ խմում, անթատ օրվա մեջ խմում եմ, ժամանակ է պետք, որպիսի ինքն իրան բուժվի, դեղերը կարող են թեթև օգուտ տալ կամ թեյը կոճապղ պեղով, ինչեւ որ իրան ժամանակը կա։ Հետո Լիլիթը, ողջույն Լիլիթ ջան, գրել էր խնձորը կարակը մեղրով խորովել եւ պոպոկով այդպես ուտել։ Այդ տարբերակը չեմ փորձել, բայց շատ համեղ բան կստացվի, անպայման ուզում եմ սա փորձել։ Եվ Մարիետան, ողջույն Մարիետա ջան, գրել է կակաոյի յուղը, այսպես դնում է բերանը եւ քիչ-քիչ այսպես հալվում է եւ բավականին օգնում է կոկորտի ձայնին։ Կակաոյի յուղ ճիշտ ասած էլի եմ լսել, որ շատ օգուտ է տալի, դեռ չեմ գտել, ասում են այստեղ հայկական խանութում կա, չեմ գնացել, բայց հենց գնամ անպայման ձեռք կբերեմ կակաոյի յուղ, թող տանը լինի, շատ օգտակար բան է, գիտեմ։ Եվ Լուիզես, ողջույն Լուիզ ջան, գրել է, որ մեկ գտալ գոլգոնյակ, մեկ հաթավկիթ, մեկ սուրճի բաժակ գազարի հյութ, այդ բոլորը խառնում ես եւ խմում ես 3 օր, լավ օգնում է։ Բոլորիցս շատ շնորհակալ եմ ձեր խորհրդի համար, ձեր այս ուշադրության համար, բոլորից շատ սիրում եմ եւ ես մեկ անգամ շնորհակալ եմ այս խորհուրդների համար։ Այդպես, այսօրվա պլաններում կա խանութ գնալը, ուզում եմ գնալ IKEA, շուտվանից չեմ եղել, տեսնենք ինչ կա, չկա IKEA, ձեզ հետ միասին իհարկե։ Հենց գնանք IKEA, տեսնենք ինչ կա, մի քիչ ման գանք, հետո էլ տեսնենք ինչ կա։ Տես սիրելիներս, չմոռանաք լայքել եւ հետո կմիանանք, գնանք IKEA, կմիանանք IKEA, պակա պակա։Տեսնիչիրա։ Թողանք Դավիթը ստեղ խաղա։ Մունիկա։ Ախ։ Խաղում են դե երեխեքը, Դավ։ Բացով ես դենաս, բայց սեղան ենք նայում, մեր ուզում եմ կթողել, այդ ոնցով տեսական չուտել սեղան ենք։ Ուրիչն ես, սրանք են լավը։ Եվրո։ Այսի բացովյա դենաս, բան չէ միշտ սենց, հա, բացովյա։ Այս չէ ժան, այսի 20 եվրո։ Դի որ բացվի, ես ատեղ կա։
Kashum es yerevi erku komits. Srank elin hetakrkir supi amanner yaptesek. Pakes vor ch'sarri. Karel es supi amanner ish lavna. Athornere mi hata 159 euro. Am kichum. Բայց սպիտակից հոգնել եմ։ Ձևափոխությունները կամ չեն վերջացել, տեսնում եք այսքան տարածքը փակ է։ Ձևափոխություններ են անում։ Jana. Я. Утводнук, а если да? Утводнук. Если чесану. Тут. Вау. Лавна утводнука. А? Мама. Инч, мама. Келян. Келян, келяунес ту. А рептуре сану. Esi cha? Esi cha daf? Alo, alo. He? Etel enk vertsno? Ha? Elika. Elika, tes papuk parkes, che? Votes. Davitin Khumanosna hetakrkre. Chashik es e pum daf? Մտածում էի ճիշտ ասած մի հատ առնեմ։ Հմ, ուղակի տեղի խնդիրն է, տեղ չունենք, ասա մամա, ուր ես դնելու, հա։ Ուր ալվացարանը չկա, ինչ արի։ Այս մի քիչ բանը 60 եվրո է։ Իսկ այս մյուսը 99 եվրո։ Ախկվելա Դավիթը։ Ոյ։ Դե հենի էլի կեղտոտ պոլիրից էլի։ Կուկու։ Էլա ճիկ։ Ինչ արես։ Մտնում ես դիտին, կոմ ու հելում ա, պապա։ Այս սուպի համար նախատեսված ամանները
2 հատը 18 եվրո։ Ադել քինիդիա։ Լավնա, ես էլ ջերոս տնելու համար իմ ամանների գինին է։ 36 եվրո։ Լավ ման եկանք Իկեայում, ժամանակները սանցավ, այդ ամ երկու գնումներ էլ արել ենք ու եկել ենք, հիմա տիստամ ինչ ենք վերցրել, այսպիսի պլաստմասե ամաններ են վերցրել Դավիթի համար, պետք կգալ, որ սենց ավելի ապահով լինեմ, հանկարծ չքցի կոտրումներ ափսեները, սրանք շատ հարմար էին, ավել դիների կա, քանի հատ մեջը 1, 2, 3, 4, 5, 6 հատ։ Ոայ, խփում ա վահին է քեզ, ինքը խփում ա վահին, գցում ա վահի վրա, հետո միացնեց գեղեցիկ, ծաղիկ եմ վերցրել, հեսա ցույց կտամ, հենց կտեղադրեմ, կտեսնեք ինչի համար եմ վերցրել, արհեստական ծաղիկների սիրահար չեմ, բայց այս մեկը վերցրել եմ, որովհետև պետք ա, այն վազան երևի կհիշեք, որ մեր ցույց տվեցի, որպեսզի միշտ մեջը ծաղիկ լինի, եթե բնական չունենամ, սա թող լինի, այնպես են սիրում ծաղիկա, սավան եմ վերցրել, Իկեայիները շատ լավն են, այսպես մոխրագույն, մի հատ էլ անձեռոցիկ, լավ մեծ են սրանք, ամեն անգամ վերցնում եմ, բավական ժամանակ օգտագործում եմ, և վերցրել եմ այս ամանը, իմ ամանների նմանը շատ, ոնց որ հենց իմ կոմպլեկտի հետ լինի, այսպիսի չունեի սենց երկարավուն, որ մի ասենք ուզում ես մի բան մատուցել, բոլորը կլոր են, մի հատ եմ վերցրել, մեկը այս մի հատը արժեր 13-ու քանից գրեթե 14 եվրո էր, բավականին էլ թանկ էին հա այսպիսի ամանները, այն մյուսն էլ որ ցույց տվեցի, որ ջերոց կարող էիք դնել, աչքս վրան էր, բայց ասի արժի 35 եվրո տալ, դեռ մտածում եմ, բայց այս մեկը չմտածեցի, վերցրեցի, ասհետև ես սենց ձև չունեի ու ուզում էի, մեկ-մեկ պետք ա գալի, հետո մի հատ էլ կգնեմ, թող 2 հատ լինի, մի խոսքով այսպեսի փոքր գնումներ են կարել, մեզ համար եկել են, ահա, մի հատ այս ամանները բացեմ, շատ հարմար, թեթև, երեխաների համար, ապահով, ափսեներ են, մի թեթև խորություն ունի, շատ լավ է, բաժակներ է կան, շատ էժան, ես մի հատին տվեցի իշքան էր 8-9 եվրո է, բայց այնտեղ մի քանի հատն էր այդքան, Իկեայում համեմատաբար էժան ա, խոսքով այսպես, հիմա ես ծաղիկը դնեմ իրատեղը և ձեզ ցույց տամ, այստեղ է ուզում, ինքը այնքան լավն ոնց ու բնական լինի, շատ լավն ա, այսպիսի տեսք ունի, կարա մի քիչ կտրեմ, բայց սենց մի քիչ ծրմռեցի, դեռ սենց կթողնամ, հետո տեսնենք, Դավիթը կռիվ ա տալի Վահեի հետ, այդ չարաճճի տղա, էտը չէ սաղ թափե խաղերդ Պոլին, ի խոսքով այս սենց սիրում ծաղիկը, չկա շոկոլադ, բա սաղ կերել ես շոկոլադները, բա, չասացի ինչի համար էինք, ուր գնամ կորեմ, նաց ուսը վարը, հա, շոկոլադները սաղ կերար, չէ, կորի մամա, վայ, կորի մամա, հա, տեսնում եք, ասմա կորի մամա, կորի մամա, հա, իսկ ինչու համար էի նայում սեղան աթոռներ տեսակ Իկեայում, որ սեղաններն էր հետաքրքրում Արմինեին և աթոռները, մտացում էի այս մեր սեղան աթոռները փոխեմ, որովհետև մի տեսակ
հոգնել եմ այս սպիտակ գույնից։ Շտո խոսա։ Խփում եմ մամային։ Էտա գնացել է, ասի մի հատ տեսնենք ինչ արժի մոտավորապես, որ իմանա։ Տեսակները բավականին թանկ էին, սեղանը մոտավորապես 500 եվրո էր, աթոռների մի հատը 150 եվրո էր։ Ճիշտ ասած, ինչի եմ ուզում փոխել, որովհետև աթոռների այս կաշին պոկվել է, տեսնում եք, տեղեր կան, ամբողջը չէ, բայց տեղեր կան, դա արդեն բավականի ժամանակա ունենք այս աթոռները։ Իրանք շատ ամուր են, ոչ մի խնդիր չկա, միակ խնդիրը սա է, հետո գույնը արդեն հոգնել եմ այս քանի տարի անթատ, այս նույն սեղանն է, նույն աթոռներն է, ու սպիտակ գույնից հոգնել եմ, մտածում եմ սա նույնպես, բոլորը փոխեմ էլի, իսկ սրանք ինչ պետք անեմ, մտածում եմ վաճառել այս ամբողջը եւ նորը գնել, տեղադրել, տեսնու եք այս մյուս աթոռը, այս նստատեղը ոնց է շարքից դուրս եկել շփման հետ, ինքը որը որ շատ ենք օգտագործել, շատ ենք նստել վրան, ավելի շատ է ինքը շարքից դուրս եկել։ Մի խոսքով այդպես մտածում էի սրանք վաճառեմ եւ նորը գնեմ, ավելի շատ ուզում եմ բնական նատուրալ գույներ, ոչ սպիտակ, ոչ սև, շոկոլադը, հա, որպիսի փոփոխություն էլի հոգնել եմ այս գույնից, բայց տեսականի չկար, տեսակի գեայում շատ երկու հատ սեղաններ, այն էլ շատ մեծ էին, շատ մեծ էլ չեմ ուզում, մի խոսքով ոչինչ համար չկար, տես նայեցինք եւ եկանք։ Այս սեղանը ճիշտ է, գեղեցիկ է, հիմա կասեք Արմինե, լավ ան չես ուզում հանես, նորը գնես։ Ճիշտ է, գեղեցիկ է, բայց մի քիչ աչքիս արդեն անթատ տեսել եմ այս քանի տարի, 6-7 եթե ոչ շատ, անթատ աչքս նույն տեսնում է եւ ծանծրանում ես նույն բաներից, ուզում ես մի քիչ փոփոխություն մտցնել տան մեջ, ավելի շատ կուզենամ այս գույնի կահույքը լինի տան մեջ, որ բնական ամեն ինչ լինի, հասկացաք երևի ինչ եմ ուզում ասել, բայց դեռ ոչինչ հարմար չգտա, մի խոսքով ուրիշ խանութներ էլ կգնանք, կնայենք, հետո կտեսնեմ։ Խանութներով մանգալը լավ բան է, խանութները խանութներ, եկել եմ տուն, հիմա արդեն պետք է մտածեմ ինչ պատրաստեմ եւ որոշեցի կարկանդակներ պատրաստել, այսօր պատրաստում եմ կարտոֆիլով եւ կաղամբով կարկանդակներ։ Եթեվի պլանում այո խնձորներն են, չորանում են, լվացել եմ, դրել եմ, որ տեղավոր են իր ամանի մեջ, ու էտա, հիմա ցույց տամ, ահա տեսնում եք կարտոֆիլը եւ կաղամբը ամեն մեկից այսպես մի քիչ մի քիչ, այս կոմա խմորն արդեն թողեմ, որ հասունանամ, այստեղ ինչա բորշ, բորշ ունենք մի փոքր, եփել եմ եվ վերջ, այդա, մսով չեմ անում, որովհետև պահքի մեջ ենք, մեր տանը պահք անողներ կան, մի խոսքով այսպես, հիմա, մինչև խմորոս կհասունանա, ուզում եմ մի հատ սուրճ եփել, այստեղ արմավ ունենք, մի հատ սուրճով այս արմավները փորձենք, լավ տեսք ունեն, ու հետո անցնեմ գործի։ Կարկանդակները պատրաստ են, այս կողմը կարտոֆիլա, այս մյուս կողմը կաղամբով, ահա, այսպեսի կարկանդակներ պատրաստեց Արմինեն այսօր, այսօր էլ թող լինի կարկանդակների օր, կարկանդակների օր, ի՞նչ ես վազում, հի, ուտես կարկանդակ, դա, հա, դա կալավ թոմքից սարի, Ya vay, xeluk paykes. Inch es uzum Davitit esor? Inch es anum ay sirum tgha. Gnan karkandak utes. Ha? Aha, aysor el ayspes sirelineras. Mer ora ayspes antsav, kisvetsits es het, inch aretsink. Miasin gnatsink khanut. Karkandaknerei patrastel tesak. Et arten smikich sarrela, kalya gnal yev portsel karkandaknere. Դե այստեղ ուզում եմ ձեզ հրաժեշտ տալ, բոլորիս շատ սիրում եմ, լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք հաջորդ վլոգում, կա, եկեք գնանք մեր կարկանդակներում, թե կա։